Հարցս վերաբերում է արդեն արմատավորված չափազանց վտանգավոր մի երևույթին, որ հետևյալն է։ Ձեր կառավարման օրոք գիտությամբ թե անգիտությամբ բանակցային գործընթաց է ներմուծվել այսպես կոչված բանավոր պայմանավորություններ ձեռք բերելու, բայց դրանք գաղտնի պահելու մի արատավոր գործելաոչ։ Խոսքը բնավ բանակցային գործընթացի գաղտնիության մասին չէ, դա մենք բոլորս լավ հասկանում ենք, այլ ամենաբարձր մակարդակով քննարկումների արդյունքում ձեռք բերված թեկուզ և բանավոր պայմանավորությունների մասին է։ Նամանավանդ, որ դրանք հիմնականում, ինչպես պարզվում է արդեն դրանից հետո, կորստապել նշանակություն են ունենում մեր երկրի համար։ Բանավոր այդ ընթացակարգերով ձեռք բերված համաձայնությունների գոյությունը և դրանց ծանր հետևանքները հանրությունը ցավոք իմանում է դրանք կատարվելուց հետո, երբ դրանց իրագործման արդյունքում ուղղակի ականատես է լինում նոր զիջումների։ Օրինակներ բազմաթիվ են. զորքերը հետ քաշելու հրամանները, սահմանագիծ չափահովելով դրանք դա անելու, ամբողջ ճանապարհահատված թշնամուն հանձնելը և բազմաթիվ այդպիսի այլ դրսևորումներ։ Իսկապես շատ կարևոր է հասկանալ, թե սահմանադրական որ լիազորությունների հիման վրա է կառավարությունը ձեռք բերում բանավոր պայմանավորություններ, որոնք հանգեցնում են մեզ համար կենսական զիջումների, սրա բացատրությունը երբ պետք է տաք։ Մենք բանավոր պայմանավորվածություններ չենք իրագործել։ Մենք բանավոր պայմանավորվածություններ չենք իրագործել։ Չենք ունենում, արձագանք, խնդրեմ։ Եվ իմիջիայլոց ասեմ, որ այդ նարատիվը, որ կան բանավոր պայմանավորվածություններ, ինչ-որ գաղտնի, ավելի մեծ անհետեցություն դժվար է պատկերացնել։ Իսկապես իմ համար զարմանալի է, մենք տարբեր աշխարհներում ենք ապրում, դուք ինքներդ եք հայտարարել դրա մասին, որ գոյություն ունեն բանավոր պայմանավորություններ, ձեզ ուղարկենք ձեր ասածը։ Ես էլ իստի ավարտեցիք հարցը։ Հա, բայց դուք բայց ի՞նչ ասեմ։ Ես ստիպված եմ այդ նորից հիշեցնել, այսինքն մի անգամ այս հարցու պատասխանին ի պատասխան հիշեցրել եմ, թե Մեսրոպ Մաշտոցը որտեղից է սկսել հայերեն գրավոր տեքստի ստեղծումը։ Նորից ստիպված եմ հիշեցնել։ Գնացեք նորից նայեք, ես չգիտեմ, դուք երևի, երբ որ հարց եք տալիս, կարևոր ձեր հարցն է, ոչ թե պատասխանը, որ ամբիոնից լսվում է։ Բանոստան, նախ տեղից մի խոսացեք մինչև Մեսրոպ Մաշտոցին հարցնելը։ Երկրորդը ակնհայտ էր, որ խոսքը տեսանյութի մասին է։ Խնդրում եմ, տեղից մի խոսեք։ Այդ ում կհարցնեք կախված է նրանից, թե որ աշխարհում եք ապրում։ Որ աշխարհում ապրում եք, այն աշխարհում էլ հարցրեք, ում ուզում եք հարցրեք, ինձ հարց եք տալիս, ես հարցին տալիս եմ կոնկրետ պատասխան։ Ռություն դալիճում։ Ես արդեն չեղավ հարց ու պատասխան, ես եղավ երկխոսություն։ Շնորհակալ եմ։